Արցախի հանրապետության քաղաքացիներին անձնագրերի դրման կարգում փոփոխություն է կատարվել, նորույթն ուժի մեջ է մտել 2022 թվականի հունվարի 14-ին։ Այդ որոշման համաձայն նույնականացման քարտ, ID քարտերի մասին է խոսքը, ունեցող քաղաքացիները կամ դիմում ներկայացած քաղաքացիները անձնագիրը կստանան 10 տարի ժամկետով, իսկ բոլոր նրանք, ովքեր դեռևս չունեն ID քարտ կամ նույնականացման քարտ, անձնագիրը տրվում է 2 տարի ժամկետով։ Որոշումը ուժի մեջ է մտել հունվարի 14-ից։ Հունան Թադևոսյանը նշել է նաև, որ որոշման մեկ այլ կետի համաձայն 16 տարին լրացած նախազորակոչային տարիքի արական սեռի քաղաքացիներին անձնագիրը տրամադրվում է մինչև նրանց զորակոչային տարիքը լրանալը, իսկ զորակոչային տարիքը լրանալու դեպքում պարտադիր զինվորական ծառայության զորակոչից ստացած տարկետման կամ վերափորձակնության ժամկետով։ Այն քաղաքացիները, որոնք չունեն նույնականացման քարտ, անհրաժեշտ փաստաթղթերով կարող են դիմել Արցախի Հանրապետության ոստիկանության անտագրային և վիզաների վարչություն և կարճ ժամանակում ստանալ ID քարտ։ ID քարտ ստանալու համար քաղաքացիները կարող են մոտենալ Արցախի Հանրապետության ոստիկանության անձնագրային և վիզաների վարչություն յուրաքանչյուր աշխատանքային օր և աշխատանքային ժամերի։ 16 տարին լրացած քաղաքացիները ներկայանալու են ծննդյան վկայականով և այստեղ նաև սոցիալական քարտ է տրամադրվելու, ըստ այդ համարանիշի տրամադրվելու է ID քարտը։ Մինչև 50 տարեկան տղամարդիկ կարող են ներկայացնել տեղական զինվորական կոմիսարիատից և նաև անձահաստատող փաստաթուղթ, կանայք կարող են ներկայանալ պարզապես անձնագրով։ ID քարտը նախատեսված է Հանրապետության ներսում ներքին շարժը ապահովելու, այդ թվում ցանկացած գործարք իրականացնելու համար։ Հանրապետությունից դուրս գալու դեպքում անձնագրի առկայությունը պարտադիր է։ Վեհանուշով Սեփյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օր լրատվական։